Շնորհակալություն, հարգելի պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ, օրակարգային այս հարցով ըստ էության տրամաբանորեն ամփոփում ենք պետություն մասնավոր գործընկերության շրջանակներում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն նոր ձևաչափով կենսաչափական անձնագիր եւ նույնականացման քարտեր տրամադրելու մրցութային վերջին փուլը եւ ըստ էության առաջարկում ենք նախագծով հաստատել երկրորդ փուլի, այսինքն առաջարկի հարցման ներկայացման բոլոր մանրամասները, այդ թվում վերջնականացված պայմանագրի նախագիծ, ինչպես նաեւ տեխնիկական պահանջները, ինչպես նշել էի, 3 որակավորված հայտատուներ ունենք միջազգային բարձր հեղինակություն ունեցող, որից 2-ը կոնսորցիում, 1-ը անհատ կազմակերպության ձևաչափով, շուրջ 5 ամիս մենք ըստ ընթացակարգի պիտի բանակցություններ վարենք այս 3 որակավորված հայտատուների հետ, որպեսզի կարողանայինք նաև փոխընդունելի ձևակերպումներ ունենալ ամբողջ մրցույթի պայմաններում, եւ նշեմ, որ ուրախալի այն փաստը, որ մենք ի վերջո կարողացել ենք այս բանակցությունները ճիշտ ժամկետում ամփոփել եւ սրա արդյունքներով այսօր քննարկմանը ներկայացված պայմանագրի այն նախագիծը, որը մի կողմից իրագործելի է, իսկ մյուս կողմից բարձր ստանդարտներ է երաշխավորում պետության անունից։ Պարոն Գրիգորյան, եթե թույլ կտաք, պրակտիկա առումով ասեմ, սրանից հետո ինչպիսի քայլեր ունենք եւ նաեւ ինչպիսի հնարավորություններ են իհայտ գալու։ Կառավարության կողմից հաստատումից հետո հոկտեմբերի 8-ին գնահատող հանձնաժողովը կհաստատի առաջարկի հարցման ամբողջ մնութագիրը, եւ հոկտեմբերի 10-ին արդեն մենք կհանրայնացնենք այս տեղեկատվությունը, դրանից հետո արդեն մասնակիցները հնարավորություն կունենան հայտերը ներկայացնելու, եւ հայտերի ներկայացման համար մինչեւ 2025 թվականի հունվարի 10-ը հայտատուները ունեն հնարավորություն։ Հունվարի 11-ից սկսած մենք արդեն սկսելու ենք բուն գնահատման պրոցեսը հենց գնահատող հանձնաժողովի կողմից, եւ ըստ էության 80-ը ժամկետ ունենք, որպեսզի կարողանանք ամփոփել ամբողջական տվյալները։ Մենք գնահատելու ենք 2 կոմպոնենտ՝ որակ եւ գին, բայց հատուկ ուզում եմ շեշտադրել այն հանգամանքը, որ մենք առաջնահերթությունը տալիս ենք որակին, այսինքն ի սկզբանե գնահատում ենք այն որակական ստանդարտը, որակական պրոցեսը, որը ներկայացնելու է հայտատուն, եւ հետո նոր միայն անցնելու ենք գնի բացման պրոցեսին։ Արդյունքում 2025 թվականի մարտի վերջին մենք արդեն կունենանք հաստատված հաղթող ընկերություն ըստ ներկայացրած բնականաբար առաջարկների, եւ նրան կտանք ժամանակահատված, որպեսզի ներդնի ենթակառուցվածքը եւ սկսի արտադրությունը։ Պրակտիկ առումով բիոմետրիկ անձնագիրը մեզ կտա անձի նույնականացման առումով բարձր ստանդարտ, որը թույլ կտա հարաբերվել նաև այլ պետությունների հետ։ Այսօր շատ հաճախ թե այս դահլիճում գտնվող անձինք, թե մեր մյուս քաղաքացիները օթանավականներում այնպիսի խնդիրների են բախվում, որը որ թույլ չի տալիս շատ արագ ուղակի անցնել սահմանային անցման կետերը, եւ այս նոր համակարգը ըստ էության թույլ կտա հստակ բիոմետրիկ տվյալների հավաքագրման եւ համադրման արդյունքում կրճատել այն հերթերը, որոնց որ մեր քաղաքացիները բախվում են օթանավականներում, արագ սպասարկում ունենալ եւ ի վերջո հասնել նրան, որ տարբեր երկրների միջև փոխգործակցելության արդյունքում ավելի արժանապատիվ ճանապարհորդելու իրավունք մեր քաղաքացիները կկարողանան ըստ այդմ ունենալ։ Ընդ որում, սա նաեւ տալիս է շատ լավ նախադրյալ ունենալու էլեկտրոնային կառավարման գեյթ ասվածներով անցնելու նաև հնարավորություն, որովհետև անձին կարող են այս անձը հաստատող փաստաթղթերով շատ արագ առանց անգամ սահմանապահի հետ հաղորդակցության անցնել սահմանային անցման կետերը, եւ նաև նշեմ, որ տարբեր պետություններ բիոմետրիկ համակարգի օգտագործման պայմաններում շատ ավելի հեշտ են, այսպես ասեմ, կազմակերպում իրար միջև հարաբերություններ, եւ սա թույլ կտա շատ ավելի լայն, այսպես ասեմ, հետագից ունենալ, լայն շրջագից ունենալ ճանապարհորդությունների տեսանկյունից։ Եվրոպական միության հետ նաև վիզաների ազատականացման նախադրյալներից մեկը հենց այս համակարգի ներդրումն է, եւ գործընկերները կարծում եմ արդեն իսկ վստահ են, որ Հայաստանի Հանրապետությունը այս ճանապարհով գնալու պայմաններում կկարողանա երաշխավորել առաջին հերթին բարձր բիոմետրիկ տվյալների անվտանգություն, երաշխավորել ցանկացած կեղծիքի հստակ բացահայտում process-ում, եթե կա փաստաթղթերի կեղծում եւ մնացյալ տվյալներ, եւ ի վերջո ապահովել սահուն անցումը սահմանային անցման կետերում կամ առհասարակ երկրներով ճանապարհորդելու process-ում։ Նշեմ, որ բացի այս հնարավորությունից, որը միջազգային ասպարեզում է տրվելու մեր քաղաքացիներին, մեր քաղաքացիները կկարողանան նաև տեղում Հայաստանի Հանրապետությունում շատ ավելի լավ ստանդարտով ծառայություն ստանալ, ավելի արագ, ավելի որակով, եւ կկարողանան ըստ էության նախ արկա հերթերի կրճատման process-ը արդեն իսկ շրջանցել, ստանալ իրենց ծառայությունը այնտեղ, որտեղ իրենք կնախընտրեն, եւ ի վերջո մենք նաև այն մտքով ենք ներդնում, որպեսզի կարողանան առավելագույնս օգտագործել թվային հարթակներից ծառայությունը
ընկերությունների մատուցման հնարավորությունները մոդեռնիզացված ենթակառուցված կունենալու տեսանկյունից մենք կտանք ժամանակ մասնավոր գործընկերոջը, որպեսզի այս ամբողջ պրոցեսը իրականացնի եւ ապա ունենանք ամբողջական ներդրում։ Ես նշեմ, որ բանակցությունների շրջանակներում շատ ու շատ են եղել այն, այսպես ասեմ, առաջարկները, որ այ կարող ենք այս կամ այն ստանդարտն ավելի նվազեցնել, ավելի կարճ ժամկետում կկարողանանք մեր քաղաքացիներին մատուցել բիոմետրիկ ծառայությունները, բայց մեր հստակ դիրքորոշումը եղել է այն, որ պետք է ունենանք բարձր ստանդարտ եւ այդ ստանդարտից մեկ, այսպես ասեմ, շեմ անգամ ներքև չենք թույլատրելու որևէ փոփոխություն, որովհետեւ սա անգամ հավակնում է դառնալու համապատասխան այն նոր ստանդարտներին, որն առաջիկայում Եվրոպական Միության տարբեր երկրներ որթեգրելու են բիոմետրիկ համակարգի ներդրման տեսանկյունից։ Այսինքն, պրոցեսն այնպես են գծագրել, որ առաջիկա տարիների կտրվածքում մենք լիովին համապատասխանություն ենք ունենալու այս բարձր ստանդարտներին։ Շատ հակիր, թերևս այսքանը, պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ։ Շատ շնորհակալություն, Տիկին Սարգսյան։ Դե բացի այն, որ բիոմետրիկ համակարգի պարագայում փաստաթղթերը անձի աշխարհում շատ ավելի ճանաչելի են եւ շատ ավելի հարմար են, բացի այդ մեր ներքին կյանքում եւս, ես կարծում եմ, որ եթե մեր հաջողվի այդ համակարգը լիարժեք ներդնել, ես կարծում եմ, չի լինելու այլևս պետական ստանդարտ ծառայություն, որը մատուցվի ֆիզիկապես ինչ-որ վայրում։ Եվ դա ենթադրում է շատ լուրջ ծախսերի կրճատում, հանրային ռեսուրսի խնայողություն։ Ճիշտ եմ, չէ՞ հասկանում։ Այո, այո, պարոն Գրիգորյան, ըստ էության սա թույլ է տալիս բիոմետրիկ տվյալների հավաքագրում ունենալ, որն արդեն իսկ այլ նաև պետական մարմինների հետ հարաբերակցության շրջանակներում ավելի հեշտացնելու է մեր քաղաքացիների կյանքը եւ լրացուցիչ նորից նույնականացվելու կամ նորից ծառայության համար այս կամ այն կերպով փաստաթղթաշրջանառություն ապահովելու խնդիր մեր քաղաքացիները չեն ունենալու։ Տվյալը հստակ կլինի հավաքագրված, ընդ որում տվյալների անվտանգային առումով բավական բարձր ստանդարտներ են երաշխավորել եւ այսօր եթե օրինակ ID քարտերը նույնականացման քարտեր ընթերցող սարքավորումների միջոցով կարողանում ենք ամբողջ տվյալները միանգամից բացահայտել անձի ու ցանկացած անձ տիրապետելով այդ գույքը կարող է ունենալ, մեր դեպքում դա լինելու է շատ ավելի բարձր անվտանգային մակարդակով, ընդհանրապես տարբեր մարմիններ կարող են ընթերցել առկա տվյալները, իսկ համակարգին հասանելիություն կունենան բացառապես այն անձինք, որոնք իրավասու կլինեն շփումներ ունենալու տվյալների հետ։ Եվ նաև հաշվի առնելով տարբեր մտահոգություններ, պարոն Գրիգորյան, թույլ տվեք նորից վերահաստատել հետևյալ մոտեցումը։ Պետությունը շարունակելու է կառավարել բնակության պետական ռեգիստրը, պետությունը շարունակելու է որոշումներ կայացնելու իր ֆունկցիան պահպանել, այսինքն մասնավոր ընկերությունը չի որոշելու տալ անձնագիր անձին կամ նույնականացման քարտ, թե ոչ, ընդհանրապես մասնավոր անձը ապահովելու է շրջանառությունը, տպագրությունը, բայց հատուկ ծրագրային հարթակով միգրացիա եւ քաղաքացիական ծառայությունը ի դեմս պետության որոշելու տվյալ անձնագրի հատկացման կամ նույնականացման քարտի հատկացման հարցը։ Տվյալների շտեմարանները եւս ամբողջովին գտնվելու են պետության տնօրինման իրավասության շրջանակներում։ Եվ հետեւապես այստեղ պրոցեսն այնպես է գծագրված, որ նախ մի դեպքում տվյալների անվտանգության առումով որևէ ռիսկ չունենանք, եւ երկրորդը այնպիսի պայմաններ ենք առաջ քաշել, որ քաղաքացիներին պարզապես պրակտիկորեն անհնար լինի ուղակի սահմանված ժամկետում կամ որակի ծառայություններ չմատուցել, որովհետև բավական լայն հակակշիռներ ենք նախատեսել բազմաշերտ, որպիսի մասնավոր ընկերությունը շատ կոպիտ ձևակերպած ձեռնտու չլինի որևէ խախտում իրականացնել ամբողջ պրոցեսում։ Սրանք կատարվել են նկատի ունենալով թե միջազգային տարբեր երկրների փորձառությունը եւ թե նաեւ մեր փորձառությունը, պարոն Գրիգորյան, որովհետև տարիներ շարունակ մենք բավական մեծ կուտակված փորձառություն ունենք, որպիսի հասկանանք, թե մեր քաղաքացուն ավելի լավ, ավելի որակյալ ծառայություն ինչպես պետք է տալ, որպիսի գոհունակության բարձր մակարդակ ունենան։ Հասկանալի է, որոշում կայացնողը պետությունն է, շտեմարանը տնօրինում, տիրապետում եւ կառավարում է տեղեկատվական շտեմարանը պետությունը։ Մնացած ֆունկցիան ՊՄԳ-ով տալիս ենք մասնավորին։ Իսկ այդ որակավորում ստացած ընկերությունների ցանկը դեռևս կոնֆիդենցիալ է, թե կարող ենք հրապարակել։ Պարոն Գրիգորյան, 3 որակավորված հայտատուների ցանկը հարամաչելի տեղեկատվություն է, հրապարակված է Էկոնոմիկայի նախարարության պաշտոնական կայքէջում։ Մենք ունեցել ենք 2 գերմանական ընկերություն եւ 1 ֆրանսիական ընկերություն, դրանք հանրահայտ ընկերություններ են եւ մեր քաղաքացիներից ցանկացած, այո, կարող է Էկոնոմիկայի նախարարության պաշտոնական կայքէջում տեսնելու, թե որ մարմինների հետ ենք այս պայդրությամբ հարաբերակցում եւ որ մարմինները ի վերջո հետագայում հավակնելու դառնալու հաղթող։ Ես նորից եմ ուզում շեշտադրել, որ
մեր լայնամասշտաբ աշխատանքների արդյունքում ի վերջո 3 որակավորված հայտատուններն այնպիսի հայտատուններ են, որոնք առանց որևէ կասկածի, որն էլ որ ընտրենք, մենք իրականում կարող են բարձր որակի ծառայություն մատուցել մեր քաղաքացիներին։ Մնում է միայն, որ գործընկերները կարողանան մեր սահմանած պահանջներին համապատասխան իրագործելի առաջարկներ ներկայացնեն, որը որ արդեն իրենց ավելի լավ դիրքեր կարողանա ապահովել վերջնարդյունքում։ Շատ լավ, շնորհակալություն Տիկին Սարգսյան։ Հարգելի գործընկերներ, խնդրեմ, եթե կան հարցեր կամ կարծիքներ կամ առաջարկություններ, չկան, առաջարկում եմ ընդունել որոշումը, ովքեր են դեմ, դեմ չկա, որոշումն ընդունվեց, շնորհակալություն Տիկին։